Լինելու հա իշխանափոխությունը եւ վերջնական խնդրում եմ կոնկրետ ասեք երբ է նախատեսում, երբ է պլանավորում, դա լինելու է փողոցային պայքար, հանրավակ, ինչ է լինելու, մի քիչ ավելի մանրամասն կներկայացնեք դիտողներին։ Դրա համար մի քանի տրիգերներ են պետք։ Մենք ուշադիր ենք լինելու այդ տրիգերների առկայության դեպքում կլինի թե փողոցային պայքար, թե ազգային ժողովում պայքար, ամեն ինչ միասին պետք է լինի։ Պարոն Կարապետյան, նախորդ գումարման հայտարարում եք, պարոն Քոչարյանը հայտարարում են, որ փողոցային, այսինքն միջև այսպես մանդատները վերցնելը, ասում եք, որ պետք է փողոց դուրս գաք եւ այլն, բայց այսպես ստացվեց, որ մանդատները վերցրիք։ Սրանից կարող ենք ենթադրել, որ մանդատները վերցնելով մենք, այսինքն դուք ի սկզբանե գիտակցում եք, որ չունենք այդքան ռեսուրս, որպեսզի հարցը ձեր վերջնանպատակին հասնեք փողոցում, այդ պատճառով դուք մանդատները վերցրիք։ Նայեք, քանի որ մենք գնում ենք օրինական ճանապարհով իշխանափոխության, հիմա դուք կարող եք չկասկածել ձեր մտածած ձևով ամեն ինչ կարելի անել, բայց դրանով ցնցումների կբերենք երկիրը։ Դրա համար գնում ենք օրինական ճանապարհով իշխանափոխության, կգա օրը մենք բոլորս հիացմունքով ականատես Այդ ճանապարհով գնում եք, Փաշինյանը կարծես իրավական գործիքակազմն է կիրառվում, մտավախություն չունեք, ընդդիմության լիդերներին կալանավորում է, անդամներին կալանավորում է եւ բնում խեղդի էլի է պայքարը։ Ոչ մի բան ինքը բնում չի կարող խեղդել, որովհետև դուք տեսաք, որ ընդամենը Փաշինյանը հավաքեց բոլոր կեղծարարություններով, բոլոր ռեպրեսիաներով, բռնություններով չկարողացավ հավաքել այն տոկոսը, որը իրեն կդարձնի լեգիտիմ իշխանություն։ Ինչով է ոչ լեգիտիմ ներողություն 720,000-ից ավել ձայն է ստացել, ինչով է ոչ լեգիտիմ իշխանությունը։ Դե եթե դուք համարում եք լեգիտիմ, եթե Կուսակցությունները թոս փչեցին, որ ինքը դառնա վարչապետ, ուրեմն դա լեգիտիմ։ Ազգային ժողովում ո՞րն է լինելու ձեր առաջին օրենսդրական նախաձեռնությունը, պարոն Կարապետյան։ Գիտենք ինչ կան ընտրել։ Որը կգա կտեսնենք ինչ կան ընտրել։ Ո՞րն է լինելու ձեր առաջին նախաձեռնությունը։ Փաշինյանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչ որ բան հայտարարել է, հետո ո՞րն է լինելու ձեր առաջին նախաձեռնությունը ազգային ժողովում, պարոն Կարապետյան, քաղաքական։ մենք այդ կանոններով չենք ուզում, մենք ուզում ենք բացարձակ հաղթանակ։ Պարոն Կարապետյան, Գյումրիի հետ կապված, եթե ժամանակավոր պաշտոնակատարը մանդատը վերցի, արդյոք կոլապ չի լինի Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր արտահերթ ընտրությունների մասին Գյումրիում։ Դուք մի քիչ շատ եք շտապում, կգա օրը, դուք ամեն ինչ կտեսնեք։ Թիմակիցների նկատմամբ հայտարարում եք, որ ազգային ժողովում ձեր լիազորություններն օգտագործելու եք պետության դեմ, պետության շահի դեմ ուղղված ցանկացած անօրինականությունների դեմ, բայց կարող ենք ենթադրել նաև, որ դուք նաև դեմ Այսինքն, երբ որ օրինակ ինչ որ նախագծեր, օրենքներ, ես այդպես եմ հասկացել, եթե օրենքները պետության շահերին դեմ լինեն, իսկ եթե շահերին դեմ չլինեն, այսինքն իշա Հայաստանի Հանրապետության իշա Հայաստանի Հանրապետության ցանկացած հարց մենք նորմալ նայելու ենք։ Պարոն Կարապետյան,